candeli. Candeli. Cristo. Oh, Cristo. Hi. Thank you.
So for PATMOS Arara team and PATMOS from Finland, this was the first time that we cooperate together, and it was really pleasure for us because I feel that you want to know more, and you were so good attitude to find out new activities. And this is life, that we try to find new things that children can have good progress in their life. God bless you and thank you that we could come here. Հրա Չակոբյան, շատ ուրախ եմ, որ ես ներկա եղամ ես ձեռնարկին. Ես իրապես որևէ մաս չունեի, ոչ կազմակերպչական, ոչ կրթական, միայն ներկա էի, բայց շատ հաճելի էր. Շատ շնորհակալ եմ PATMOS կազմակերպությունից, որ առիթը տվավ, որ մեր մանկապարտեզների մեջ սա դասավանդվի, եւ նույն ժամանակ շատ շնորհակալություն ուզում հայտնեմ տնորենին, Տիկին Արփինեին, եւ մյուս տնորին Սուզանային, եւ աշխակացում, որ եկան, իմանում եմ, որ շատ անիկներ ունեք, բայց ձեր հետաքրությունը երեխաներին ավելի զարգացնելու համար է, եւ ես էլ ուզում եմ անելի հետ միանամ եւ ասեմ, որ ես շատ քաջալերվամ, տեսան, որ դուք իրապես ցանկանում եք, որ սովորեք եւ իրականացնեք։ Էտա որ շատ հաճելի էր ներկա լինելը, եւ շնորհակալություն եմ հայտնում Տեր հանձնախումբին, Աստված օրհնի, եւ Տեր էտա որ ավելի առիթներ լինի իր հետ համագործակցելու։ Շնորհակալ եմ։ Դանիելյանն եմ, թիվ 156 մանկապարտեզից երաժշտության դաստիարակն եմ։ Ինչ շատ դուր եկան այս վարժությունները, այս մեթոդը ինչ շատ դուր եկավ, նամանավանդ որ հիմնականում խաղային ձևով էր անցնում, ոչ մի լարվածություն չկար երեխաների մեջ, եւ բնականոն ձևով մկանները զարգանում են, եւ ողնաշարի վարժությունները շատ կարեւոր են, եւ որ շատ կարեւորն են երաժշտական այդ միջամտությունները, որ միևնույն ժամանակ եւ ռելաքսացիա են անում երեխաներին, էմոցիաներից ձերբազատում են երեխաներին, եւ միևնույն ժամանակ ռիթմը զարգացնում, եւ երեխաներին շատ հաճելի էր այդ ամենը կատարելը։ Այսքանը, շատ շնորհակալ եմ։ Ես 156 մանկապարտեզից եմ, դասիրակչուհի, անունս Վարդուհի։ Շատ հաճելի էր, շատ ուսանելի, եւ շատ ցանկալի կլիներ, որ նման պարապմունքները մենք հաճախակի դիտեինք, որովհետեւ գործունենք երեխաների հետ։ Շատ շնորհակալություն։ Նա Բաղդասարյան եմ, թիվ 155 մանկապարտեզի տնորեն։ Շատ շնորհակալություն, շատ լավ էր։ Ամբողջ մամնի մկանները ամբողջովին աշխատում էր, շարժվում էր, շատ լավ էր ամեն ինչ։ Ուղղակի կխնդրեի, որ գայիք մեզ մոտ։ Շատ-շատ կխնդրեի, որ գոնե մեկ անգամ մեզ մոտ լինեք։ Ես Արփինե Խաչատրյան եմ, թիվ 154 մանկապարտեզի տնորեն։ Ես շատ շնորհակալ եմ նախաձեռնության համար, քանզի մենք իրոք կարիք ունենք։ Բազմիցս նշել ենք մեր բոլոր պլաններում, մեր բոլոր հարցի շուրջ, մի հարցի շուրջ, որ բոլորս ենք կարծում եմ մտահոգ երեխաների ճիշտ մկանային, կեցվածքային զարգացման համար։ Բազմիցս նշել ենք, որ մենք չունենք ֆիզկուլտ հրահանգիչներ, եւ մենք միշտ ցանկություն ենք հայտնել, որ գոնե եթե չունենք ֆիզկուլտ հրահանգիչներ, գոնե ուսուցման պրոցեսով դաստիարակների համար լինեն որոշակի դասընթացներ, որովհետեւ ինչպես նշվեց, մենք գործ ունենք երեխաների հետ, եւ դա ամենակարևորն է։ Երեխայի զարգացումը սկսվում է հենց ամենափոքր տարիքից։ Շատ շնորհակալ եմ։ Ես ակալություն եմ ուզում հայտնել, քանզի ունենք ներկայացուցիչ Հրաչ Եղբայր, շատ շնորհակալություն նախաձեռնությունները, ինչ առաջարկ որ ունենում ենք, ինչ խնդիր որ ունենում ենք դիմելով Արդա կազմակերպությանը, տարբեր խնդիրներ են, բոլորը կատարվում են, դրանցից մեկը հենց այս ծրագիրներ, որի համար շնորհակալություն եմ հայտնում նաև Սյուզիքի հետ, եւ ամենաառաջին հերթին շատ-շատ շնորհակալություն եմ ուզում հայտնել մեր մասնագետներին, ովքեր կարծում եմ մեզ շատ օգնեցին այսօր, եւ մենք անպայման կօգտագործենք մեր երեխաների հետ աշխատանքներում եւ պրակտիկայում։ Շնորհակալություն, thank you very much։
Արդա կազմակերպությունը նաև հովանավորում է մի քանի իր ծրագրի մեջ ունի նաև մանկապարտեզների հովանավորումը եւ ծրագրերով եւ այլ կարիքները հոգալու հարցով։ Եվ սա առաջի ծրագիրն էր, որ կատարեցինք մանկապարտեզում Պատմոսի համագործակցությամբ, հույսով ենք համագործակցել այլ ծրագրերով եւ օգտակար լինել մանկապարտեզներին, երեխաներին եւ դասիրակներին։ Շնորհակալություն։